Ոչ թալանին դեմ ենք էլեկտրաէներգիայի թանկացմանը, մենք փող չունենք ձեզ վճարելու կոչերով ալավերդցիները նույնպես միացան էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարին։ Նախաձեռնության հեղինակները հավաքի մասին քաղաքացիներին իրազեկել էին Facebook-ի միջոցով։ Սոցիալական ցանցում նախաձեռնությանը շատերն էին միացել, սակայն հավաքը սակավամարդ է։ Սա մարդկային անտարբերության մի չգիտեմ ինչպես բնութագրեմ այս ամենը, որ միշտ զգացվում է մեր համայնքներում։ Դե ընդհանրապես բոլորս էլ գիտենք, որ ասենք բնակիչների ապրելակերպը շատ ծանր է, բոլորը շատ դժվար են ապրում, անգամ թեկուզ 6.93-ի փոխարեն լիներ 2 կամ 3 դրամ, էլի մարդկանց ֆինանսականի վրա պետք է ազդել։ Բոլորն էլ մտածում են, անհանգստանում են, բայց երևի վախենում են դուրս գան, ելույթ ունենան, չգիտեմ ինչից, ինչի համար։ Ճիշտ ասած, չի ուզենա մտածել, որ մարդիկ վախենում են կամ ինչ որ խնդիրներ ունեն դրա պատճառով։ Չեմ կարող իսկապես ռեալ բացատրություն գտնել, որը կարդարացնել եւ որ դու սոցցանցում պատրաստ ես գնաս միանաս, բայց իրականում եւ որ գալիս ես պայմանավորված ժամին, պայմանավորված տեղը, սակայն ցավոք սրտի այդ մարդիկ չեն եկել, չեն ներկայացել։ Սա կամավոր է, սա բոլորիս համար է։ Մենք բոլորս մեզ համար ենք պայքարում։ Այս գների բարձրացումը խփելու է բոլորիս գրպաններին, բոլորիս ֆինանսական վիճակին։ Զարմացած եմ իսկապես։ Ընդդեմ էլեկտրաէներգիայի թանկացման քաղաքացիական դիրքորոշման հավաքերթի մասնակիցները կարծում են, որ ալավերդցիները եւս պետք է ակտիվ լինեն։ Էլեկտրաէներգիայի թանկացումը մի գործընթաց է, որը վերաբերում է բոլոր քաղաքացիներին։ Աղթալայի ավականու անդամ Սասուն Վարդումյանի կարծիքով երևանցին ու վանաձորցին օրինակ պարտավոր չեն օր ու գիշեր փողոցում քնել, իսկ մնացածներն էլ հույսները նրանց վրա դնելով նստեն իրենց տներում։ Ուշով հետևում ենք ոչ միայն Երևանում, այլ նաև Վանաձորում, Գյումրիում աշտարակում ընթացող գործընթացներին։ Մարդիկ իսկապես իրենց արդարացի պահանջն են բարձրացրել էլեկտրաէներգիայի թանկացման դեմ, որը իմ կարծիքով ոչ միայն վերաբերում է էլեկտրաէներգիային, այլ նաև էլեկտրաէներգիայի թանկացումը բերելու է բոլոր շրջանակներում գործող թե ապրանքատեսակների, թե վառելիքի եւ թե մնացած այլ կարողին խնդիրների թանկացումներին, ինչը պիտի ժողովուրդը հավաքական ձևով իր բողոքի ձայնը հասնի եւ հասնի արդյունքի։ Այսինքն երբ որ ասում են, հա 1000 հոգով եկել եք, բայց չէ որ Հայաստանում 400, ասենք թե 2 միլիոն մարդ կա։ Դրա խնդիրն է կա, որովհետեւ շատ ժամանակ այս պահանջները իհի չեն բավարարվում, ասում են մենք մենակ ձեր կառավարությունը չենք, նաեւ չպահանջողի կառավարությունն ենք եւ դրանով կարողանում ենք հողարկել իրաց ամեն ինչը։ Իսկ հիմա երբ որ ինքը դառնա ալիք եւ բոլորը մասնակցեն, ինձ թվում է հենց այդ խնդիրն ենք մենք հիմա լուծում, որ տեսնեն, որ ամեն տեղ էլ բողոք կա ու ալիքը մեծ է։ Մինչ էլեկտրաէներգիայի թանկացման դեմ հավաքի մասնակիցներն իրենց անելիքներն են քննարկում, շատ ալավերդցիներ նրանց հետևում են պատշգամբներից ու շենքերի բակերից։ Հավաքը կարծես հետաքրքրել է մարդկանց, բայց միանալ խուսափում են։ Ուզենամ որ չթանկացնեն հոսանք։ Շո, там շատ են լավ ապրում, իրը թանկացում անում։ Դա շո ժուբան չեմ ասում։ Ճիշտ են անում։ Ես էլ եմ իրանց կողմնակից։ Այ ինչու չեք միանում, կանգնեք լսեք, ինչ են որոշում երիտասարդները, այ վաղն են պատրաստվում նման։ Հեռուստացույց այ վաղը կխոսանես։ Կան շատ պատճառներ կան, շատ համախներ կան, որ ազդում են մեր քաղաքացիների մտածելակերպի դիտակցական մակարդակի վրա։ Ես կարծում եմ, որ հիմա այս սերունդը, որ անկախության սերունդ, շատ են ասում, չէ։ Այս սերունդը հիմա ունի յուրահատուկ մտածելակերպը։ Կարելի ասել ազգային մտածելակերպա թե դա քաղաքացիական գիտակցության սկիզբն է, նախկին սովետականության ժամանակ այդ մտածելակերպը կարծրատիպ էր կար մարդկանց, որ մենք ով ենք, մենք ոչ մի բան իրանք չենք կարող փոխել, մեր իրանքները սահմանափակ են, հիմա այդ դասարդությունը այդ կարծրատիպերը հաղթահարել է։ Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ քաղաքացիական դիրքորոշման հավաքերթի մասնակիցներն այս պահին էլ շրջում են քաղաքի կենտրոնական հատվածներում, փորձելով իրազեկել քաղաքացիներին այս գործընթացի մասին, նաև իրենց շուրջը համախմբել առավել մեծ թվով մարդկանց։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։